Շարունակում ենք աշխատանքն ուղիղ եթերում։ Աշխարը շարունակում է փակ մնալ, բայց սա նաև իր դրական կողմն ունի։ Չնաշխարհիկ Արցախը բացահայտելու լավ առիթ ունենք։ Եվա, կարող ես ասել վերջին անգամ երբ ես զարմացել ու հիացել Արցախի բնությամբ։ Երբ ծովի մակերևույթից 1706 մետր բարձրության վրա եմ եղել Կաչաղակաբերդի գագաթին։ Տեսարանն էլ վերևից մեկնաբանել չեմ կարող, պետք է գոնե մեկ անգամ տեսնել։ Արի ամառային արձակուրդներին միասին եւս մի բարձունք հաղթահարենք, առաջարկում եմ հանդրութի դիզափայտ լեռը բարձրանանք։ Եվ տեսնենք վերջապես հինավուրց կատարովանքը։ Հրաշալի գաղափար է եւ պարտադիր իրագործման շարքից։ Իսկ թե ինչ է անհրաժեշտ ձեռքի տակ ունենալ արշավ մեկնելիս, կիմանանք մեր այսօրվա հյուրերից, ովքեր մեզ կօգնեն նաև հետաքրքիր վայրեր գտնելու հարցում։ Տաղավարում են զբոսավարներ Ալոնա Մելքումյանն ու Վադիմ Բալայանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչպե՞ս եք այս կարանտինային իրավիճակում։ Լավ ենք։ Զբոսաշրջության ոլորտն էլ այս համավարակի պատճառով կորուստներ է կրել։ Տեղացիները կարողանում են լրացնել այդ բացը, մերոնք օգտվում են զբոսավարների ծառայությունից։ Այո։ Վարանդա Travel-ի հետ 3 անգամ արշավ եք կազմակերպել կատարովանք եւ Եղիշի Արաքյալի վանքը եւ երկու մեքենա հավաքվել է, նաեւ Վադիմի հետ էլ գնացել ենք այսպես ճանաչողական տուր Այգեստանը, մին 50 հոգի կայինք, հա։ Բայց համեմատած նախորդ տարիների հետ ինչ որ փոփոխություն դրական միտում նկատում եք տեղացիների։ Միայն նրա մեջ է, երևի կասեմ, որ արտասահմանից ժամանած հյուրերն են մի քիչ պակասել, ու տրան հաշվին գաղափար առաջացավ մի քիչ զարգացնել ներքին ներգնա տուրիզմը, հատկապես տեղացուց Արցախի բնակիչների համար, որովհետև պարզվում է, որ լիքը-լիքը ահագին մարդ կա մեր հենց արցախցիներից, որ սենց ասած զոնտիկների տեղն էլ չգիտեն, հա, հնոտիկիշ չեն գնացել այդ մամրոտ քարը, չգիտեն հատկապես սենց հաշվի առնելով, որ այդքան մոտ տեղ է, այդքան բարդ տեղ, չի ինքնուրույն էլ կարան գնա, ու տենց մանրից որոշեցինք գաղափարը մտցնել, ու տենց մշակույթ դարձնել այդ արշավա գնացությունը ու ակտիվ հանգստի գաղափարը։ Զարմանալի անգամ, որ նման հայտնի զբոսաշրջային վայրերը մնում են դուրս արցախցիների ուշադրության կենտրոնից, իհարկե ոչ բոլորի, բայց… Հա, կա տենց բան, որովհետև երևի մեր մարդիկ, մեր տեղացիք ավելի շատ սովոր են գնան, ինչ-որ գետափ նստեն տենց խորովածով բանով, այդ գաղափարն է հանգստի մեջ մտնում, քան ասենք ոտքով քայլեն մի 15-20 կիլոմետր, բայց արդեն զգացում է դրական միտումը, երևի դաժե ինչ-որ մի տեղ այդ կարանտինն էլ դրական կողմը ունեցավ այդ հատպանում, այդ ուղության, որ մարդիկ արդեն ճարահատյալ, որ դրսում տեղ չկա գնալու, արդեն սկսում են փնտրել ներսի տեղերը, հա, մենք էլ տենց փորձում ենք ցույց տալ այդ հրաշք տեղերը, որովհետև նախքան գնալը խմբի հետ պարտադիր 1-2 անգամ գնում ենք սաղ տեղերը ուսումնասիրում ենք, նկարները անում ենք, ծանոթացնում ենք վիզուալ, սենց ասած, բացատրությունը տալիս ենք ինչ ա, ոնց ա, ինչքան էս ոտքով քայլելու, որ մարդիկ կարողանան արդեն ստեղծել պատկերացում ու արդեն տրամադրվեն, ասենք, որովհետև էդ էլ ա դժվար բան, մի շաբաթ առաջ սկսում են նայել բանը, օթերևութաբանական տեղեկատվությունը, հա, հանկարծ մի հատ ամպ եղավ, այդ օրը ասելու, վա, այդ օրը անձրևա չէ, ես չեմ կարա գամ եւ այլ եւ այլ, բայց հիմնականում նորմալ։ Բայց անձրևը խոչընդոտ չի լինում արշավներ կազմակերպելիս։ Ինձ թվում ա չէ, այդ ամեն ինչը տրամադրությունն է, ոնց տրամադրվես։ Հենց մայիսի 10-ին բարձրացել եք կատարովանքը, որ անձրև էր, ահա որ քամի եւ ձյունը դեր կար սարի վրա, բայց մարդիկ բարձրացել են եւ սենց լավ տրամադրությամբ փչել են թեյն խմել, լավ քեֆ են արել եւ հետո գնացել են տուն։ Նախ ոչ մի առողջական ոչ մի խնդիր, հետո չեն ունեցել։ Չէ, հավը, որ համավարակը ստիպում է մարդկանց այդ մշակույթը զարգացնելու։ Ինչու՞ ոչ, առողջ ապրելակերպ է նաեւ։ Այո, եւ իրոքից մարդիկ այդ նիստակյաց կյանքից մի քիչ այնքան հրացել են, որ հիմա գնում են բնության տեղ, ասում են, վայ, մենք սենց անտառ ունենք, մենք սենց հրաշալի տեղեր ունենք, ճանաչում են ու շատ լավ է դա։ Իսկ արշավներ կազմակերպելիս ինչ սկզբունքով եք ընտրում հենց այդ վայրը, որտեղ պետք է գնանք։ Սկզբից ուսումնասիրում ենք, տեսնում ենք ինքը պատմական, մշակույթային ինչ ժառանգություն ունի եւ դրանից հետո արդեն նաեւ հաշվի արվում կիլոմետրներ, ինչքան դժվարությունը, ինչպես պետք է գնանք հասնենք այնտեղ, օրինակի մեքենաների խնդիրը, եթե մեքենան ինչքան կիլոմետր գալիս է մոտ միջև այդ վայրը,
Ամեն ինչը հաշվի կառնում, որ մարդկանց եւ մատչելի լինի, եւ հարմարավետ լինի, չհոգնեն եւ հետաքրքիր։ Ես չէլի որ ստանդարտ, ասենք, այն որտեղ հասանելի է կամ շատ ճանաչելի է, նայե որպես արտասահմանցուց, ասենք Գանձասարը, Տատիկ Պապիկը, Շուշին մեզ ճանաչում են այդ հիմնականում այդ 3-4 կետերով, ու ինձ էլ ունեի հյուրեր արտասահմանից, որ մի օրով են եկել Արցախ, ասում եմ, այդ ձեր առաջի ճակատագրական սխալն է, որտեղ մի օր ընդամենը քաղաքով կարող զբոսնեք ու Շուշի, ասում հա, բայց ի՞նչ ունեք։ Մեզ ասել են, որ ունեք Տատիկ Պապիկ, Շուշի, վրազի մեջ կարող է հասցնենք Մայրաբերդ Հասկանյան, նայենք, եթե ժամանակ մնա Տիգրանակերտ, ու վсё, իրանք տենց պլանավորում են մի օր տենց շրջիկ Գորիսով մտնեն ու Վարդենիսով դուրս գան, բայց հետո որ արդեն սկսում են հասկանալ, թե ինչեր կա, արդեն դառնում են լավ ընկերներ ու շարունակական անում իրանց այցերը դեպի Արցախ։ Բայց արշավների հետաքրքրությունը նաև կապված է թիմից, ոչ միայն զբոսավարներից, այլ նաև թիմից։ Նրանք էլ պետք է շահագրգռված լինեն, որ շփվեն, խոսեն, դիսպեն մտքերով։ Դե արշավի ժամանակ ծանոթանում են արդեն։ Ենթե որ զբոսավարի վրա չէ ամբողջ պատասխանատվությունը։ Չէ, հիմնը հեշտացնում այն, որ խոսքի եթե մարդիկ պլանավորում են արշավ գալ, ասենք իրանք ուզում են, նաև իրանք արդեն խմբով գան, ինչ որ եթե անծանոթ լինեն մնացածը, իրանք իրանց հետ ինչ որ շփում ունենան, տենց տխուր չանցնի այս մեկը մեկ, բայց հա, այդ պլանավորելը շատ է դժվար, այդքանը հաշվի առնել, որովհետև չես կարա պատկերացնես, թե ով կգա, չես կարա մերժես, չես կարա ասես, չէ, ես չեմ, քեզ չեմ կարա վերցնեմ, ես մեկին կվերցնեմ, բայց ընթացքում էլի որ երևի թե զբոսավարը ինչ որ համոտությունեն օգնում է, որ մարդիկ մի քիչ ինտեգրացվեն այդ թիմի մեջ ու ավելի աշխուրանցնի, մի քիչ կատակներով, մի քիչ դժվարություններով իրար օգնելով, բան տեղեր կա, որ հա, իրոք ֆիզիկապես իրար օգնում են, ձեր են տալի տղեկը, ուսապարկեր վերցնում են, աղջիկների օգնում են, հելն են նույն կաչաղակաբերդի դեպքում, էլի, ասենք էլի, հա, հա, ինչպես միշտ, հա, դա էլ արշավների ռոմանտիկան ասած, ասած որ մեկը ոնց ուզում ես արա, տենց հաստատում են կապեր, դե հիմա էլ հիշտ է այդ Facebook ցանցեր բան իրար ընկերություն են անում, ու վсё, էլի, հետո իրար հետ նկարներով փոխվում են եւ արդեն սկսում են ընկերություն, հա, ընկերություն, հա, իսկ ամենապահանջված զբոսաշրջային վայրը որն է Արցախում, նաև մեր արցախցիների համար, Կատարովանքը, Գանձասարը, եւ երևի Կաճակաբերդը, հա, ասեմ Կաճակաբերդը, հա, մի քիչ ֆիզիկապես արդեն պատրաստությունից է կախված, տեղեր ունենք շատ, ասենք որ շատ հետաքրքիր է, ու կոնկրետ ես որ փորձում եմ պլանավորել ինչ որ արշավ, չեմ ուզում նենց լինի որ ավտոից իջնեն, տեսնեն, նստեն ու հետ գնան, պետք է լինի հայկինգը, այդ հայկինգը, այդ անտարում գնալ, այդ արահետներով, այդ աղբյուրից ջուր լցնել, բան, այդ ամեն ինչը պետք է բանան, էլի, մի քիչ կտրի ես աշխարհից, որ զգան իրական բնության հետ մի քիչ բանը, բանի մեջ մտնեն, էլի, սենց ասած սինխրոնիզացիա, այո, դա սոցիալական ցանցերն էլ այնքան ժամանակ են խլում, որ հա, հա, ժամանակ էլ չունենանք բնությունը վայելելու, բա էլ։ Իսկ կան վայրեր, որոնք հասանելի են միայն զբոսավարներին։ Կան, դեր կան այնտեղ տեղեր, հա, որ անգամ զբոսավարներ կարող է դժվարության գտնեն կամ տեղացի մարդկանցից ինչ որ մի իրանք իրանց հերթին խնդրեն մեկը ուղեկցորդ գա գյուղից, կոնկրետ տեղը ցույց տա, որովհետեւ ուսումնասիրում ենք, տենց էլ դիմում ենք, որ մեկ է գյուղացուն, հա, գնում ենք այցելում ենք, ուսումնասիրում ենք, տեսնում ենք ինչ կա այնտեղ, ինչ կալարիտ կարելի է բերել, ու տենց էլ օրինակի Քարվաճար ու Քաշաթաղը մեզ համար դեր սենց կարելի ասած ոչ, հա, մուտքը, հա, ցավոք սրտի այդ երկու շրջանն է հիմա տենց խիստ կարանտինի մեջ ու չի տալի հնարավորություն, որ ուսումնասիրենք մի քիչ, թե չէ մեծ հաճույքով դենց անհատ կգնայինք ու կփորձեինք բացահայտել տելիկը, որովհետև կա, որ մեր բարբարով ասում են, բան չկա, շեն չկա, որ շոն չինի, է, հիմա այդ նույնը կարանք ասենք եկեղեցիների ու վայրերի մասի, տենց գյուղ չկա, որ կամ սրբավայր չունենա, կամ ինչ-որ ամրոց, կամ ինչ-որ շատ տենց հետաքրքիր տեղեր, ու չկա տենց բան, ուղակի պտի զբաղվեք տրանով, հա։ Իսկ ձեզ համար որպես զբոսավար որն է եղել ամենադժվարին ու խորտուբոր ճանապարհը արշավը, որը կառանձնացնեք։ Ես օրինակ Կաչաղակաբերդը կառանձնացնեի, որովհետև
Շատ դժվար է բարձրանալը։ Երևի թե առաջին անգամ ինձ համարել էր, նաև նենց շատ տպավորվող տենց մոմենտ մնաց այդ պատմությունից, ինձ ընկերներով հավաքվեցինք, այդ որպես ոչ թե զբոսավար, այլ հենց որպես արշավական, մի 3 հոգով հավաքվեցինք, որոշեցինք գնալ Կաչակաբեր, հենց առաջին անգամ, դե չէինք իմանում ոչ ճանապարհ, ոչ արահետ, ու որոշեցինք գիշերը մնանք այդ գյուղում, թբողու, ու ընդեղից մի այդ տղերքից մեկին, ինչ որ ծանոթ թե բարեկամ, մի հատ պապիկ ունեինք, ասեց ես ձեզ կտանեմ, դե պապիկն էլ պարզա, գյուղի պապիկա, 85 տարեկան մի հատ մարդ էր, մի երևի մետր կես բոյ, մի 50 կիլոգրամ քաշ, ու մեզ տարավ այդ մարդը, դե մենք պատկերացում չունենք, թե ինչքան է այդ հեռու, այդ հեքիաթի պես 7 սարի հետևը, որ ասում է, այդ նույն պատմությունն է, ու որ արդեն անցավ մի ժամ, ժամ ու կես, մենք անընդհատ գնում ենք, ինքը չի հոգնում, ինքը այդ սարերով իջնում, հելնում, ու մենք էլ հետևից մի կերպ հասնում ենք, 85 տարեկան, հա, ու որ միտեղ արդեն նստեցինք, ասինք, ես արդեն չդիմացա, ասի, հաստատ ճամփեն գիտես, կատակ է անում, ասում վերջին անգամ երբ էս եղել էլի, ստեղ իրանք, ասես նստեց մի քիչ մտածեց, ասում է, երևի 4-րդ դասարանն էի, դասարանով որ եկել, իմ սիրտս արդեն ընկավ, ասի, վսյո, մենք կորանք հաստատ, արդեն ասեցի, վսյո, էլի, պտի մեկ էլ մի կերպ ճարենք հետ գնանք բան, ու մեկ էլ մի 15 րոպե ինձ որ քայլեցինք, ասենց այստեղ այս ծառերի հետևը եկեղեցի պտի լինի, ասե այդ քո տեսնա լինելու, եթե եկեղեցին կթանք, ուրեմն չենք կորի, անցնում ենք իրոք մի հատ հրաշք եկեղեցիա, մինչև որոս ես չեմ կարում էտի նորից գտնել, պաստորեն պապիկը հանճարել է մի հատ, ու վերջում տարավ հաստրեց մեզ մինչև այդ սարի տակը, իրանք էլ այդ սարի սրսորոտ են ասում, ասում դե ես չեմ բարձրանում, ես իջնեմ անտառից մի քիչ փետ մետ բերեմ, կրականեմ, դու գնացիք տեսեք եկեք, ու տենց էլ եղավ մեր առաջին այդ բանը, ոսանք պապիկը չի վիրավորվել, որ կասկածի տակ դրեցի չարա։ Մինչև 90-ամյակը չմնաց, չապրեց, անցած տարի լսեցի, որ մահացավ, բայց հասցրել է ձեզ ցույց տալ ճանապարհը։ Մեզ այդ առաջի այդ փորձությունը իրոք որ շատ որպես արշավական, որպես տուրիստ երևի, սենց ասած, շատ բարդ էր։ Իսկ Ալոնայի համար։ Ինձ համար երեցմանուկ երևի, որովհետև բարձրացել եմ ջրաբերդը և տեսել եմ երեցմանուկ, ասեցի վայ վայ հասնում եմ, բայց գնում ես ու չես ասնում, դժվար չեր ճանապարհը, անտարը մեջ շատ սիրուն է, եղնիկ եք տեսել, իսկ ինչ-որ տարօրինակ բույս եք տեսել, որ երբեք չեմ տեսել, բայց որ գնացել եմ ու տեղը չեմ հասել, ես արդեն մնաց երևի մի 500 մետր, ես ասել եմ չէ, ես չեմ գնում, արդեն հոգնել եմ, բայց ինքը իրոքից շատ տպավորիչ է և 25 կիլոմետր մեկ էտ օրվա ընթացքում գնացել ենք եկել ու չեմ փոշմանում, որովհետև արժե և անտարի միջով անցնել և միջև եկեղեցի գնալ հասնել։ Արշավները նաև հոգեբանորեն կոփում են մարդուն, հա, որ նպատակին պետք է հասնել։ Հա, իրոքից, բայց այդ պահին դու սենց արդեն ասում ես չեմ կարողանում և մենք ջուր չունեինք, մենք նաև ընդեղ եկեղեցու մոտ կար աղբյուր, մենք մոլորվել ենք, որովհետև մենք աղբյուրում ուզել ենք գտնենք, բայց չկար, ու պատկերացնում ենք մոլորվես սենց եկեղեցու շուրջով, սենց շուրջումս ու չես հասկանում որտեղ ես գնում, բայց իրոքից որ հաճել է և երևի ամենատպավորիչ սենց հիշողություններից մեկն է։ Լավ, որոշել ենք գնալ արշավ, առաջին անհրաժեշտության ինչ է հարկավոր արշավորդներին։ Ну это արդեն շատ բան, նախ կախված է եղանակից։ Երկրորդը մարշրուտի բարդությունից, ասենց ասած, եթե խոսքը գնում է Քիրսի կամ Դիզափայտի մասին, եւ եթե դա ամառը, մենք պարտադիր զգուշացնում ենք, որ հագնվեն թեթև, բայց ունենան նաև ինչ-որ ծածկ, որ չվարվեն, գլխարկներ ունենան, սառեցնեն լրիվ սառույց, սարքեն մի շիշ ջուր, մի շիշը ջուր էլ նենց ունենան, որ հետո խառնեն, որովհետև այդ ջուրը թե է դառնում մի ժամից, որովհետև դիզափայտել, քիրսել մի հատ ծառ չկա, որ տակը թաքնվես, ինչ-որ հող չկա, որ հա, աշնանը կարողանեց մի քիչ ավելի ցեխի կամ անհարմարության վտանգը բանը սենց լինի, չենք պլանավորում, ու հա, աշնանը այն 4 աշնանը սկզբին էլի լինում է, արդեն որ մի քիչ քամի է խաղում, մնացածն էլ հա, նենց լինում է, որ եթե գիտես պետք գետով անցնես, ինչ որ ասում ես, որ փոխմորթ կամ կոշիկներ ունենան կամ հագուստ ունենան, բայց փորձում եք չծանրաբեռնել, որովհետև եթե գիտես ինչ ճանապարհ ա սպասում ու գիտես, որ
խոսքի կես ժամից հետո այդ մարդը պետք է հոգնի ու չիմանա որտեղ գցի իր ուսապարկը, նախորդ զգուշացնում եք, որ ճամփան սենց ալինելու, վերցրեք մինիմում հագուստ, մինիմում լրացուցիչ, ինչ-որ ավելորդ բաներ, վերցրեք անհրաժեշտը։ Ու մենք էլ մեր հերթին ունենում ենք մեր, ասենք, դեղատուփը, մեր լրացուցիչ զապաս ջուր, բացի մեր խմելու ջրից, իմ ուսապարկը միշտ լիքն ալինում լրացուցիչ ջրով, որովհետև լինում է ընտանիքով են գալիս, երեխեքի ջուրը շուտ ապրծնում, ես չեմ կարող ասեմ, կես ժամ էլ դիմաց աղբյուր ընդեղ է, ես հանում եմ, տալիս եմ իրանց ու տենց էլի, փորձում ենք ինչ-որ նախատեսում ենք նախորոք, ինչ կարա պետք լինի, որ մարդկանց օգնությամբ ցանկացած պահին կարանք օգնություն ցուցաբերեն։ Շատ կարևոր է նաև առողջական վիճակը, չէ՞, այդ պահին։ Այո, դե զգուշացնում եք, օրինակի դիզափայտ բարձրանալուց լինում է, որ ճնշումը սխմում է, որովհետև այնտեղ մաքուր օդ և մարդիկ, երոքից թեկուց երիտասարդ, ցից առողջ տղամարդ կարող է գնա և արդեն սրտի բաբախումը։ Այդ ամեն ինչը բարձրացնում է անցանկալի հետևանքներից խուսափելի համար, ինչ որ փաստաթուղթ կամ չգիտենք, ինչ որ հաստատող ցավոք քիմիկ վադրության մեր մենք փորձում ենք ինչ որ գաղափար մտցնել ապահովագրական ընկերություններին, այդ ինչ որ համագործակցել, իրանք ասում են, որ տեղացիներին ապահովագրություն չեն տալիս, այդ մեկ օրով որ տուրիստները դրսից գալիս են, իրանք անում են, ասենք, մի օրը դեղ 200-300 դրամ եղածը, տենց մի լուրջ գումար չի, բայց մենք պատրաստ ենք, ասենք, զգուշացնենք մարդկանց, որ սենց բան կա, բայց մինչ այսօր էտի չի գործում մեր տեղացուց համար, ու հուսանք, որ կփոխվի, ես վատատես չլինենք, լավատես լինենք, այո։ Եվ լավա, որ դեր դեպքեր չունենք արշավների ժամանակ, շատ կարևոր է։ Հա, ու շատ վտանգավոր տեղեր այդ խումբը չենք փորձում տանենք, որովհետև այդ ռիսկը շատ մեծ է ու անիմաստ է, էլի, իմաստավոր է։ Ուշադրություն հատկացնել, հա, հատկացնել նա կամ ռիսկի դիմելը անիմաստ։ Այո։ Նման օրինակ քիրսն է, եթե պատրաստված գնում ես, փորձում ես վերցնել նենց խումբ, որ դու կարաս կառավարես ու ուժը մենակով չես տանում, արդեն 2-3 հոգի պտի ուղեկցորդներ լինեն, արանքով գնան, կամ մեկը վերջից, մեկը մեջտեղից, արդեն ռադիո կապ ունենաս, որ հանկարծ ինչ-որ մի վերջից մի բան կապը ունենաս, միտեղ ամբողջ մշակույթ է, ամբողջ մշակույթ է զբոսավարությունը, տես էվա։ Դժվար աշխատանք է։ Դժվար, հա, պահա լինում, որ ստիպված ես լինում 5 անգամ նույն ճանապարհը գնալ, մեկ-մեկ այդ մարդկանց ուղեկցել մինչև խումբ, որտեղ մեկը հոգնած է, մեկը հուսահատված է, մեկին ասում ես բան չմնաց, ու տենց շարունակ մի 2 ժամ հոգեբանել ենք։ Հա, հոգեբանել ենք, որովհետև հա, մեկը խորովում է քեզանից նեղանում, ասում է, ես էլ ձեր հետ չեմ գա, բայց որ գալիս է տեղ ասում է, տեսարանը բացում է, լավ, արժե, հա, ասեմ, մարդկա հիացած գնում գալիս է։ Այդ ամեն ինչը իմ մոտ օրինակ սկսվեց պատահաբար, ես չէի պլանավորում, չէի մտածում, որ ես զբոսավար կդառնամ կամ ինչ, չէ, բնություն, հա, սիրում էի, զբոսնում էի ես ինձ համար ու պատահական դենց եղավ, որ ինձ զանգեցին, մի զույգ արտասահմանցիկ տվեցին, ասեցին մանտուր, զբոսավարն էլ հետները, ես որպես վարորդ, ու տենց հետ իմ մեղքի զգացումը ինձ դրթեց տրան, որ ես շարունակ զբաղվեմ, որովհետև իրանք ցանկով եկել են, այդ ցանկի երևի մի 60%-ը ես չէի ճանաչում։ Իրանք հա, դե Google-ը ինձ այն շատ դիտի, Google-ը ասում է, որտեղ կա, անգամ Ադրբեջանի տարածքում գտնվող ինչ-որ վայրերա ցույց տալի կամ Իրանի սահմանին, այդ նույն Խուդաֆերինի կամուրջը, իրանք շատ էին ուզում տենալ, բայց ասեցինք, որ դա պետական սահմանը, ու տեղից էլ սկսվեց արդեն խորը ուսումնասիրել, արդեն ես ասի, ոնց ես չիմանամ, է մարդը գա ինձ ասի, հա, ես փոխանակ առաջարկեմ, ասեմ, եկեք տանեմ դեզ ես ինչ-տեղ, ինքն է ինձ ասում, դե արի իրար հետ գնանք, ուժը ես ինձ ամոցից ասում եմ, չէ, ես արդեն պետք է լուրջ զբաղվեմ ու արդեն տենց սկսեց, էլի, որ սկսեց, հա, որ սկսեց այդ աշխատանքը, արդեն ինձ էլ դուր եկավ ու հիմա չեմ կարող ասեմ, որ աշխատանք է, այդ իմ կյանքիս մի մասն է։ Միշտ զբոսավարներից ուզում էի հարցնել, նույն վայրը, նույն պատմությունը կրկնելը ձանձրալի չէ ձեզ համար։ Չէ, նախ նույն վայրը ինքը տարբեր ժամանակներին տարբեր է լինում, մենք էլ որ գնում ենք ինչ-որ մի տեղ, մենք էլ ենք զարմանում։ Եվ խումբն է միշտ տրամադրություն տալիս, որովհետև դու խմբի հետ կարող ես գնաս լուր, որովհետև խումբդ լուր է, կարող ես գնաս կատակներով, եսի ինչ-որ սենց անցկացնել, ու իրոքից այդ ժամանակը, որ միայն ես անցկացնում, այնքան հաճելի է լինում, որ դու չես էլ նկատում ու չես հոգնում։
Մենք օրինակե կարողա եսի մի տարվա ընթացքում մի 10 անգամ բարձրանանք դիզափայտ, բայց ամեն անգամ տարբեր է։ Ամեն անգամ հաճույքով գնում ես եւ հասնում ես միջև այնտեղ։ Տենց Հա, խմբեր կան, իրանք նախապատրաստում են դրան, այսինքն աղջիկները տպում են printer-ի վրա այդ պատմությունները, իրանք տենց խումբ կախոր երկերա սկսում իրանք կարդալ, երկելով է բարձրանում։ Հա, իրանք պատրաստում են, իրանք չեն ուզում քեզ նեղություն տալ, իրանք հելնում են դեռ միտեղ, սկսում այդ պատմությունը, խոսքի դիզափայտը տպում է, ու սկսում կարդալ պատմությունը, ասում ես ապրես։ Միգուցե որ հրոմի կամ վենետիկի պես տենց գեր ծանրաբերված լինի մարշուտները արդեն հա կլինի տենց ավտոպիլոտի պես որ անընդհատ կրկնում ես, բայց հիմիկվա դրության ամեն անգամ դու ես ինչ որ մի նորություն լսում, մի պատմածք ամեն տրամադրությունն էլ է փոխվում։ Տրամադրությունն է փոխվում ու խոսքի նույն գյուղի մարդը կարող է քեզ այդ պատմությունը մի ուրիշ ձև պատմի, ասենք նույն վայրի մասին դու ունես լիքը լեգենդներ ու ամեն խմբի կարաս մեկը պատմես, հա, սաղ չպատմես, այս մեկին, այս մեկը պատմես, այս մեկին, մեկ հետո իրանք իրար հետ խոսան, ասեն, բա մեզ են չեն, հաջորդ անգամ հաջորդ անգամ լինում է նաև խմբի մեջ ինչ որ մի մարդ է լինում, որ տեղացի է եւ իր տատիկը կամ պապիկը ինչ որ մի բան են պատմել այդ վայրի մասին կամ իրանց գյուղի մասին եւ այդ պահին մենք էլ ենք նորություն ենք ստանում, հա, եւ հետաքրքիր է որ կարող է նաև մրցույթի մեջ լինեն, մեկ ասի, բա մեր շրջանը սենց ավելի լավ է, բա մենք սենց մի բան ունենք, հա, մեկն էլ ասում է, չէ, մեր շրջանն ավելի լավ, որովհետև մենք սենց մի հետաքրքրություն ունենք։ Հա, կասկած, հա, այս վերջում մշակույթի նախարարությունն ու AGB-ն սենց լավ մտախաղացում ունեցան ու կազմակերպեցին զբոսավարների վերապատրաստման դասընթացներ, որին ես սիրով ու հաճույքով մասնակցեցի, ցավոք էս վիրուսը համավարակը խանգարեց, թե չէ պետք է պրակտիկ դասեր լինեին Հայաստանի գիդերի գիլդիայից, պետք է մարդ գար, արդեն պրակտիկ դասերը վերջի, ես կես ամիս երկու շաբաթի իրանց հետ պետք է անցկացնեի, ցավոք չհաջողվեց, բայց ինձ թվում է դա օթի մեջ կպահեն մինչև այդ ժամանակը կշարունակեն, ու տենց մեր խմբում էլ կային ամեն շրջանից կարելի ասած աղջիկներ, տղաներ, տարբեր հասակի, տարբեր, ասենք կարգավիճակի մեկ ամուսնացած մեկը ու իհարկե ամենը իր շրջանն է գողում, այնպես որ չէ, մեր ջուրը է մեկ ասում, մեր անտառը, մեր սարը, ու всё, էլի սկսվում է այդ մուրցայթը, բայց հետո всё-таки բայց իրականում բոլոր շրջաններն գերեզիկ են եւ իրենց յուրահատկությունն են, այո։ Առաջարկում եմ զրույցը համեմենք երաժշտությամբ, որից հետո կշարունակենք։ Այո։ Սիրո։ Տեսահոլովակ հանրայինի եթերում։ Շարունակում ենք զրույցը։ Զբոսավարները հաճախ ճամփորդում են։ Հա, երկրից դուրս։ Հա, իհարկե։ Որ երկիրը կառանձնացնեք։ Ոյ, որպես զբոսա շրջային այսպես երկիր։ Դե, այդ նախասիրություններից է կախված, օրինակ ես երազում եմ գնամ հասնեմ Բայկալ, որ հա, ինձ դա է տանում եւ ինձ դա է հետաքրքիր։ Մարդիկ կան, եթե սիրում են տաք երկրներ, գնում են տաք երկրներ, եթե սիրում են ինչ-որ սենց արշավական, օրինակի կարելի է Մեքսիկա գնալ, ընդեղ շատ հետաքրքիր է։ Բայց իրականում, հա, ուզում ես գնաս եւ աշխարհը տեսնես, մանավանդ որ հիմա դա շատ տարածված է, որ սենց travel blogger հասկացողություն կա եւ մարդիկ գնում են, զբոսաշրջում են, հաճույք են ստանում եւ նաեւ կյանքին իմաստ են դարձնում դա։ Իսկ Վադիմի համար, որ երկիրն է առանձնահատուկ ցուցակում։ Ճիշտ ասած, անցած տարի բախտ վիճակվեց լինեմ Փարիզում։ Ու իրոք որ տպավորվեց այդ քաղաքից, բարեբախտաբար շաբաթվա սկզբին մտանք Նոտրդամ, տեսանք, դժբախտաբար այդ նույն շաբաթվա վերջին մենք ականատես եղանք այդ ահրելի դեպքին, բայց բախտավոր եք, որ հասցրել եք։ Հասցրեցինք, պատկերացրեք, որ եւ այն նկարները ունեմ, այն եւ կամերայից կեսը երևի եղել է այդ սկզբի նկարները, մյուս կեսն էլ եղել է այդ հենց պաժարի ընթացքը, որ մենք կանգնած էինք երևի թե ոչ հեռու քան 100-200 մետր այդտեղից, մենք պլանավորում էինք գնանք դեռ միտեղ հրաժեշտի ուժին, այսպես կազմակերպած պլանավորած ու այդ որ այդքանը տեսանք, ճիշտ աշշմեցինք, չենք կարող պատկերացնել, որ կարող այնպես պատմական դժբախտության ականատես լինենք, բայց մնացածում շատ, շատ ու շատ հետաքրքիր քաղաքեր
ես կարայ ասեմ, որ երևի ոնց որ Արցախը, ես ասում եմ, մի ամիս ժամանակ պետք ունենա զբոսաշրջիկը, որ գա ու շրջի, նմանապես եւ Փարիզը, ոչ թե Ֆրանսիան, այլ հենց Փարիզն էլ ունի տենց շատ հետաքրքիր տեղեր, որ պետք գնաս ու գնաս։ Իսկ այնտեղ հանդիպել եք հմուտ զբոսավարների, օրինակ։ Այնտեղ օգտվում եք զբոսավարի։ Ճիշտ ասած, ծառայությունից։ Չէ։ Առաջի փորձս եղել է, ճիշտ ասած, Մոսկվա, որ ինձ համար սենց փորձ էր, ես փորձել եմ ինքնուրույն ինչ-որ դենց կողմնորոշվեմ, որովհետև պետք մնա ինչ-որ ժամանակ Մոսկվայում, հա, մեծ մի աշխարհ էլ Մոսկվանա, հա, բայց էլի շնորհիվ ես, ասենք, գադջետներին ու այդ ամեն տարբեր-տարբեր ծրագրերին, on-line քարտեզով, քարտեզով, մետրոյի քարտեզով, ցուցակով, on-line այդ ավտոբուսների ռեժիմը հետևելով ու ամեն ինչով, ինչ որ արդեն մի քիչ բան ես անում, էլի ինտեգրվում ես այդ նոր աշխարհի մեջ, որի մեջ դու պետք արդեն կողմնորոշվես, որովհետև խոսքը եթե գնում է կոնկրետ Մոսկվայի մասին, դու չես կարան դե մեկից հարցնես, այստեղ ոնց կարամ անցնեմ, որովհետև 90% դեպքում կամ չեն լսելու, կամ չեն ասելու։ Անուշադրության կմազնեն, կամ իրոք իրանք էլ չգիտեն, որովհետև կարող է ինքը այդ պահին այդ փողոցով անցնում, բայց իբբսե կապ չունի այդ փողոցի հետ։ Մենք Ռուսաստանը մնանք հայ է։ Նրանք էլ չունեն պապիկներ, որ ջերմորեն օգեկցեն, տանեն, ճանապարհ։ Այո, այո, բայց դեղ էլ կար տենց մի հատ հետաքրքիր ինձ այդ պատմություն, որ ավտոյով եկա մոլորվեցի, տեսա, որ արդեն այն ճանապարհը, ոչի որով որ եկել եմ, արդեն գնացի ուրիշ տեղ ընկա ու եկա սենց կայացրի ավտոն, իջա, հարցրեցի մի սպիտակ մայկով, սենց բիձա էր կանգնած, ասի, ոնց հասնեմ կադ, ասեց, մինուտը չկուպադարձի, գնաց դեմ մի ավտո էր, մոտիկացավ էդ ռուսից հարցրեց, եկավ, ասեց, ախպեր ֆռա եմ սիտաֆորի մոտից հետ գնա, պարզվեց, որ Մոսկվայում այդքան միլիոնանց քաղաքում, էլի մի հայ գտա, հայից հարցրեցի էլի պաստորեն, բայց տենց փորձում ենք ինքնուրույն տենց ավելի հետաքրքիր, տենց մոլորվելու տարբերակ ունես իհարկե, էլի կարողանաս տես ուրիշ մետրո, ուրիշ տեղից ելնես ու չպատկերացնես դու որտեղ ես, դու ընդհանրապես, բայց խաների վրա կսովորես, կհիշես հաջորդ անգամ, եթե ուշ չի, եթե տրանսպորտը ինչ որ սահմանումներ չունի ժամանակի առումով, հա, ինչ որ փորձերով բաներով գալիս ես ընկնում ունի մեջ արդեն։ Բացի համապատասխան գիտելիքներից ուրիշ ինչ կարողություններով, հատկանիշներով պիտի օժտված լինի արշավ կազմակերպողը։ Դե մենք ճիշտն ասած մի ուրիշ ընկերոջ հետ խոսացինք փրկարարների հետ, որ մենք մասնակցենք դասընթացների առաջին բուժօգնության եւ ինչ որ արտակարգ դեպքերում ինչ ոնց, ասացին հենց կարանտինը ավարտվի, այս համաճարակ հետ կապած չեն կարող խումբեր հավաքեն ու անցկացնել դասընթացները, բայց ասացին, որ սիրով կանեն այդքանը, նույնիսկ թվում արելի ձեր ասած հոգեբանի մի քիչ հմտություններ, որովհետև մարդ, որ հուսահատվում է, արդեն դժվար է ու չի լինում, դու խմբը թողես այդ մարդով զբաղվես, կամ այդ մարդուն թողես խմբով զբաղվես, պետք է ինչ-որ մի ձև, խոսքը որ գնում է դիզափայտի մասին, օրինակ կոնկրետ, ես միշտ ասում եմ, ժողովուրդ դժվարը, ամենից դժվարը սկզբի 40 րոպեն է, հետո վերջի 40 րոպեն։ Ահա, սա տրամադրվում են, որ հա, այսա, ոչինչ, մենք տրամադրվենք այդ 40 րոպեն, ասենք, ընդհանեն այդ մարշուտը տևում է 80 րոպե, էլի, ասենք, իրանք տրամադրվում են, որ այսա, հա, մենք, հա, ասում դե հիմա հանգստացեք ու վերջ, հա, ու գնացինք, արդեն հասնում եք, ասում, երբ որ արդեն դուք զգում եք, որ արդեն էլ չեք ուզում գնաք, ուրեմն մնացել է 10 մետր, հելնում եք, դե ես դիզափայտնա։ Ու սաղ տենց արդեն իրանց տրամադրում են, վայ, ես էլ չեմ կարում, բան, սենց, որ շուտանը այդ վերջը գա։ Ու տենց էլ էր, տենց մի հետաքրքիր դեպք, մենք բարձրանում էինք, մեր դեմը մի հատ խումբ կար, երիտասարդներ եւ այդ թեմ դաշնակցության ինչ որ երիտասարդների թևներ թե ինչ էր, մեր հետ էլ մի բուժքույր էր, որպես արշավական, ոչ թե որպես բուժքույր, պրոստո մասնագիտության բուժքույր էր, հետները տենց խոսալով գնում էինք ու մեկ էլ սենց լավ մարախուղա, ոչ մի բան չի երևում, մարախուղի մեջից մի երիտասարդի էլի մի 14-15 տարեկան երեխու ձեն եք լսում, վայ, ես լավ չեմ, ես քնիկը վազելով գնում ա որպես բուժքույր, ինչ ա եղել, ասում ա լավ չեմ, մի դեղ տվեք, ասում ա ի՞նչ դեղ, ինչ ուզում ա լինի, լավ չեմ, ասում ա, չի հասկանում, այդտեղ են տրամադրվում, հոգնած արդեն չի ուզում էլ քայլի, ասում ա լավ չեմ, ի՞նչ դեղ տվեք, ի՞նչ դեղ, ասում ա չգիտեմ, որ լավ չեմ, ինչ որ մի դեղ տվեք, ովշեմ տենց կատակով բանով անցկացրինք, մեր հետ իրանք բարձրացին, հետո երկնեք ասացին, ամեն ինչ լավացավ, դրա համար մի քիչ մարդկային շփումը այդեղ ավելի մեծ գործ ունի, քան թե սենց պաշտոնական դու որպես զբոսավար,
նույն արտասահմանից ժամազների հետ նույնպես, որ դու տրամադրվում ես, որ դու գիտես, արդեն մի ուրիշ ձև իրանք են քեզ ընդունում, մի ուրիշ ձև դու ես իրանց ընդունում, բայց որ մի անգամից սկսում ես, դե մեր մենտալիտետը թույլ չի տալի, մենք շատ չոր ու կոպիտ ենք։ Հենց այդ էի ուզում հարցնել, իգական սեռի զբոսավարները, ինչ-որ տարբերություն կա Արցախում, արական թե իգական։ Ընդհանրապես մեր զբոսավարները, քանի որ քիչ են, դրա համար ինձ մենք ամեն մեկս իրար ճանաչում ենք, ուստեղ ընդհանրապես սեռի տարբերություն չկա, տարբերությունը կա այլ երկրից եկողի համար, որովհետև իրանք ունեն իրանց մշակույթը, իրանց կանոնը, շփման, ու մենք ընդհանրապես բաց ենք մեր բնավորությամբ, բոլորս էլ բաց ենք, թեկուզ եթե Հայաստանից էլ մարդիկ գալիս են, իրանք անընդհատ նկատում են, դա ասում են, դուք ավելի բաց եք, ավելի հեշտ եք շփվում, այստեղ ծերը կապ չունի, իրոքից բնավորությունը մեր ասենց վարվելակերպը մարդկանց հետ, եւ ես էլ ունեցել եմ օրինակի Հոլանդիայից երկու հոգի, որ իրանք եկել են եւ իրանք հետաքրքրված են եղել մեր կոնֆլիկտով։ Դե մեր կոնֆլիկտը մասին մի քիչ պատմել եմ, բայց մենք երբ իջել ենք զոնտիկները, իրանք այնտեղ պատահել են Դանիայից եկողները։ Խոսել են, բան վերջը, եւ մի բարբարով են խոսում, ասում դուք ոնց որ մի երկրից եք, ասում են, չէ, մենք հարևան ենք եւ մենք էլ ունենք ձեր նման կոնֆլիկտ։ Բայց այնքան ջերմ են եղել դեղ, ու հետո իրանց համար երևի դա ամենամեծ շոկ է եղել, որ ասում է, մենք չենք պատկերացրել, որ կարող է գանք հասնենք աշխարհի եսիմ ինչ-որ մի տեղ, մեր թշնամուն, կարելի ասած, ճակետների մեջ, մեր հարևաններին հանդիպենք եւ ջերմ ունենք, ու ես հասկացել եմ, որ ստեղ մեր ջերմությունը փոխանցվել է իրանց, որ մարդիկ իրոքից բարի, հա, իրանք ասենց, հա, սարն են, բայց այդտեղ ամիջական է շփումը, այդ ամեն ինչ, որտեղ դու գնում ես եւ իրանք նայում են որպես զբոսաշրջիկ եւ բոլոր շփտում են, լավ են ընթանում, իրանք ասենց թուլանում են եւ հաճույք են ստանում այդ ամեն ինչից։ Իմիջիալոս դուք տիրապետում եք օտար լեզուների, թե եւ հա եւ դասընթացների մեջ ենք հիմա, որ այդ մշակույթի եւ հա հա մի քիչ այդ բաներ, հա, այդ ինչ համար է դել ստարտ եղավ, որովհետև խոսքի դպրոցում իմ օտար լեզուն եղել է գերմաներեն, բայց քանի որ արդեն միջազգային լեզուն անգլերենն է ավելի շատ, արդեն երևի 40 տարեկան լրացած նոր սկսեցի անգլերեն սովորել։ Երբեք ուշ չէ։ Երբեք ուշ չէ, իհարկե։ Դա մոտիվացիա է մեզ համար, որովհետև մենք ելենք միշտ ասում ենք, վաղը, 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 ու միշտ։ Չէ, ինչ անում եք այսօր, Արիկ։ Այ, մոտիվացիա։ Մեծ տարիքում ավելի դժվար է ուսանում լեզուն։ Հա, բոլի կարծիքը։ Փորձում ես հեշտ ճանապարհներ գտնել, այդ օրենքները բանը մի քիչ sense խուսափել, փորձում ես այդ ավելի շատ օգտագործող տարբերակը կամ ընդհակառակը դու փորձում ես sense ասեց այդ գրամատիկան լրիվ ուսումնասիրես, իմ ամերիկացի ընկերն էլ ասում է, օй, ասում է, այդ գրքի լեզվով մի խոսամ, ոչ մեկ չի օգտագործում այդ անգլերենը, ու արդեն դու ես քեզ լավ զգում, որ փաստորեն անգլերեն գիտեմ, ոնց որ մեր բարբարը արցախյան եւ մաքուր գրականներ։ Հա, հա, ընդհանրապես ցանկացած նպատակը ոնց որ սար բարձրանալ, եթե դուք տեսնում եք եւ սար բարձրանում եք, ուրեմն ցանկացած նպատակ կարելի է իրականացնել։ Եվ իհարկե մեզ հետաքրքիր է ներքին ቱրիզմի զարգացմանը միտված անձնական գաղափարներ ունեք, որոնք պետք է կյանքի կոչեք։ Դե հետագայում, այո, կեմպինգ զոն եւ իրոքից լայնացնենք մեր մասշտաբները, որովհետեւ թեկուս վարանդայի շրջանը դեր միջև հիմա ասենց մի քիչ ուսումնասիրված չի, բայց ինքը շատ հետաքրքիր է, որովհետեւ մի կողմից սարեր, մյուս կողմից ասենց դաշտը կամ էլ քարվաճառը եւ քաշաթաղը պետք է անպայման մտցնենք մեր տուրերի մեջ, բայց մեզանից է կախված, մենք պետք է առաջնորդ լինենք, գնանք ուսումնասիրենք եւ հետո արդեն առաջարկենք որպես տուրփաթետ եւ հա բացի տուրփաթետից արդեն փորձենք ներգրավել գյուղացիներին ոչ միայն որպես ասենք այդ պապիկը, որ մեզ ուղեկցեց, այլ նաև ներգրավենք, սարքեն իրանք իրանց տներից մի սենյակը B&B, ասենք եթե պահանջված ուղղությունը ու զբոսաշրջիկները այդ ուղղության շատ են, բայց ճարահատյալ գալիս են գիշերում Ստեփանակերտում նորից գնում, որ մյուս օրը Տիգրանակերտ տեսնեն, այդ ավելի հարմարավետ դարձնել ու այդ գաղափարը մտցնել, որ մերոնք այդ մանավանդ գյուղացի ժողովուրդը ամոթ են զգում, որ մարդուց թողեցին քնեց, ինչ ո՞նց փողվեցնենք, հա էլի երկու ձու եմ եփել տվել, ինչ պետք է փողվեցնեն, ու այդ գաղափարը պետք է փորձենք, որ այդ մշակույթը արդեն իրանք հասկանան, որ որտեղ ամոթ բան չկա, տենց այդ թալան չի, այդ ուղակի աշխարհով ընդունված ձև է, տարբերակա, ու ինձ թվում է մի քիչ էլ
իրանց ինքնուրույն իրանք կզգան, այնց ավելի վստահ կլինեն իրանց ապագայի մեջ, երեխեքին կփորձեն կդաստիարակեն նույն ձև, այդ երեխաներից կդառնան միգուցե նույն զբոսավարներ ուղի, ու նույն այդ պատմությունն սերնդից սերունդ փոխանցվի, այդ պապիկը որ պատմի թորանը, թորը իմանա որ էսա մի մարդ պետք է, ինքը պետք է տանի հանգած եղծի ցույց տա, որ մենակ իր ապապիկներ իմանում, այդ արդեն մոնոպոլիա է, ինչ որ գյուղի մեջ էլի, որ ինքն է իմանում, ու ես չեմ ուզում խլեմ իրանից, ասեմ, չէ, ինձ տեղը ցույց տու, հետո ես թաքուն տանեմ, թող ինքն էլ ունենա ինչ որ ստիմուլ էլի, ասենք, ապրելու ու աշխատելու, հա, որ լինի իր համար էլ հետաքրքիր, ու ինքն էլ սկսի սիրել իր երկիրը, իր այդ արժեքները, ինքը ճիշտ արժևորի ամեն ինչ, ոչ թե մենակ, ասենք, smartphone ու computer լինի, այլ իր ինքը հասկանա, որ այդ դրսից եկած մարդը գալիս է ոչ թե իր smartphone-ի համար, այլ իր պատմության, իր այդ նույն կիսաավերված եկեղեցու համար, այդ անտարի գեղեցկության համար, այդ գետի խշշոցի համար, որ ինքը կարա ցույց տա այդ ամեն ինչը ճիշտ տեղից։ Ասենք, եթե դու նայում ես կաչաղակաբերդը տակից, դու ասում ես, «Ահա, քարա, էլի»։ Բայց եթե դու խոսալով ասելով տենց անց ես կացնում, որ այդ հոգնածությունները չի զգացում, ու մի անգամից դե տեսարան դե գիտեք, եթե եղել եք մի անգամից ա բացում, տենց շունչդ կտրում ա, ասում ես, արա, չէ, հա, ես մեր տաղավարում էլ, այո, այո, տեսել եք, հա, ու դրա համար փորձենք ինչ որ ինտեգրացիա անենք գյուղի ժողովրդին էլ մի քիչ, ուղղակի շատ խանգարեց էս բանը, համաճարակը, դրսի մարդկանց հետ էտի ավելի շատ պահանջված է, ունենք լավ ընկերներ, ասենք, տողում բացվեց այդ Marobi NB guest house-ը, իրանք շատ ջերմ ու շատ ինձ ամիջական ժողովուրդ են, իրանք պատրաստ են ամեն ինչ անել, անցկացնել, օգնել, դենց գինու համտես, էս մեկ է, մեկ է, մեկ, ու մենք ուրախ ենք, որ կան արդեն մարդիկ, ով համարձակվեց, ռիսկի դիմեց, արեց մի կիսաավերված տուն, իրանք վերցրեցին, իրանք իրանց ձերքով, ընտանիքով, քար բերելով, տնգելով, էս մեկ, իրանք ստեղծեցին մի հատ, հիմա տենց մի հատ հրաշք վայր է, եթե մտնեք տող, հուսա մի օր անտանը, այո, հարցրեք որտեղ է Marobi NB-ն, հենց նենց գնացիք, ասեցիք, կարանք մի բաժակ թե ձեր հետ խմենք, ու դուք տպավորված կգաք արդեն դեղից, ունենք նոր այդ ձիարշավարանը, որ նոր շատ հզոր գաղափար, հա, շատ լավ գաղափար էր Արցախի համար, ու ընդհանրապես շատ հզոր գաղափար, ու մենք էլ փորձում ենք ինչ որ էլի մեր տեղացուցել, նայր գրավել, վեր մարդիկ արդեն էդ էլ մշակույթ դառնա, ասենք իրանց ազատ ժամանակը անցկացնեն ոչ թե ինչ որ մի ծառի տակ, այլ գնան հենց այդ տեղը, թող երեխեքը տեսնեն ինչպես են ծիեկված վզում, թող նստեն, քշեն, սովորեն, մանավանդ էդ էլ առողջության ահագին ու բնությանը վերջի։ Այո, այո, անպայման։ Համավարակն էլ դա է հուշում։ Հա, նոր պրոյեկտ էլ ունենք Ռև գյուղում, ավանակների ֆերմա կա, որ այնտեղ էլ են ուզում զարգացնել, եւ այդ մեր ավանդույթն ու որ ավանակի վրա վազ վզոց կար, մրցավազք, հա, մրցավազքը, եթե ստացվի, հույս ունենք, հիմա այնտեղ շինարարական աշխատանքներ են գնում, եւ այդպես ապագա նախտ ունենք, մնում ու աշխատենք այդ ուղղության վրա։ Կարևորը այն է, որ դուք էլ փորձում եք եւ զարգացնել այդ ոլորտը, իսկապես շնորհակալ եմ։ Ուրույն ներդրումը ունեք մեր զարգացման գործում։ Փորձում ենք ու սիրով ենք անում, ինչ անում ենք, ոչ թե ստիպված, ոչ թե էտի որպես եկամուտի աղբյուրը, հենց ես դրանով պետք է ապրեմ, չէ, ընդհակառակը ես կարող եմ պահի տակ ես իմ գրպանից անեմ, ես մեր արշավականներից, օրինակ, անցած անգամ կար մի փոքր երեխա մեր հետ հավասար, ինքը եկավ այդ շոկին հասավ, 8 տարեկան հասավ Եղիշե Արաքյալ, ես իմ կողմից տպագրեցի մի հատ սերտիֆիկատ, մի հատ էլ սենց թերմոկրուշկա, նա կլեկան կպցրի, տվեցի իրան, որ ինքը հաղթահարեց այս ինչ բարձունքը, արդեն երեխա է, բայց այդ ես անում եմ իմ գրպանից, խոսքի ես չեմ ուզում, էլի հորը ասեմ, դավայ ես ու դու սենց բան, ու իրանք էլ են ոգևորվում, հերն էլ չէր իմանում, զանգեցի, ինքն էլ լիքը ոգևորվեց, ու մարդիկ արդեն երեխեքն էլ արդեն ստիմուլ ունեն, էլի ոգևորվում են, ոգեշնչվում են։ Ինչի համար շնորհակալ ենք ձեզ, նաև շնորհակալ ենք, որ այսօր մեզ համար շատ շնորհակալություն, հուսանք, որ շարունակական կլինի նման հանդիպումները, մենք մեր գաղափարներով միացեք մեր աշխատներին։ Դա է ուզում ասեի, որ մի օր սիրո վերջին աշխատանքային ամիսն է, երկու ամիս ազատ ենք լինելու եւ կարող ենք սիրո միանալ հետեւեք էջերին, բացահայտեք համարները ունենք, так что առանց ոչ մի խնդիր շնորհակալ ենք շատ պատրաստականության համար։
Բարեկամներ, տաղավարում զրուցում էինք զբոսավարներ Ալոնա Մելքումյանի ու Վադիմ Բալայանի հետ։ Կվերադառնանք րոպեներ անց, իսկ եթերը շարունակում է մեր գործընկերուհի Արևը։